գիտելիքի օրը մեծ հանդիսավորությամբ էր տոնվում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության Երևանի զբոսաշրջության սպասարկման և սննդի արդյունաբերության հայ հունական պետական քոլեջում։ Այստեղ հյուրընկալվել էին Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, Հայաստանում Հունաստանի արտակարգ և լիազոր դեսպանը, մի շարք այլ հյուրեր։ Նրանց դիմավորում են ավանդական աղուհացով։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի այցը պատահական չէր քոլեջի և Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի միջև համագործակցության հիմք է դրվել։